Մտնում ենք haysatar.com. Վերևում գտնում ենք լոգին կոճակը, եթե արդեն գրանցված ենք և ցանկանում ենք մուտք գործել Google-ի կամ Facebook-ի միջոցով։ Եթե ցանկանում ենք նոր հաշիվ գրանցել, սեղմում ենք Don't have an account-ը և լրացնում առաջարկվող տողերը։ Գրում ենք մեր իրական անունն ու ազգանունը, էլ-փոստի հասցեն, գաղտնաբառը, կրկնում ենք գաղտնաբառը, որպեսզի համոզվենք, որ չենք սխալվել, ապա նշում ենք բնակության երկիրը, իսկ վերջում համաձայնվում ենք Privacy Policy-ի հետ, ցանկալի է ծանոթանալուց հետո։ Այնուհետև պետք է ստուգել և հաստատել էլեկտրոնային փոստը, ինչի համար մտնում ենք մեր փոստ, ստուգում հայսատարից եկած նամակը և անցնում հղումով։ Փոստի հաստատումից հետո կկարողանանք տեղադրել մեր նկարը և ստեղծել դրա համահավաքի նախագիծ։ Դրա համար սեղմենք Create Project կոճակը վերևում, բացված էջում տեղադրում ենք գլխավոր լուսանկարը, որից դիտողը պետք է առաջին տպավորությունը ստանա նախագծի մասին, այնուհետև գրում ենք նախագծի վերնագիրը, տեղադրում հղում տեսանյութին, եթե այդպիսին կա, ընտրում ենք համապատասխան կատեգորիան։ Դրանից հետո նշում ենք նպատակին հասնելու համար ցանկալի գումարը, իսկ հաջորդ տողում հավաքված գումարի օգտագործման հասցեն։ Հաջորդ տողում հնարավոր է նշել դրամահավաքի ավարտի ամսաթիվը, սակայն եթե այն պարզ չէ կամ դուք վստահ չեք, թողեք դաշտը դատարկ։ Հաջորդ մեծ դաշտում պետք է նկարագրենք դրամահավաքի նպատակը, ընդ որում ավելի պատկերավոր լինելու համար տեքստի մեջ կարելի է տեղադրել նաև լուսանկարներ և տեսանյութեր։
Մանրամասն ստուգում ենք լրացրած դաշտերը և սեղմում ներքևում գտնվող Create Project-ը։ Տեղափոխվում ենք Dashboard Edge, որտեղ կարող ենք ստուգել նախագծի կարգավիճակը։ Status Pending նշանակում է, որ դրամահավաքի նախագիծը ստուգման փուլում է։ Status Active նշանակում է, որ դրամահավաքը հաստատված է և հասանելի է բոլորին։ Ցանկության դեպքում կարող ենք պարգևներ ավելացնել նախագծի հովանավորների համար։ Դրա համար սեղմում ենք Add Rewards։ Լրացնում ենք պարգևի անվանումը, նվիրաբերված գումարի չափը, որի համար տրվելու է այդ պարգևը, պարգևի նկարագրությունը, այդ պարգևի ընդհանուր քանակը, այսինքն քանի հովանավորի կարող է տրվել այդ պարգևը, ամսաթիվը, մինչև որը խոստանում եք ուղարկել պարգևը։ Ստուգում ենք և սեղմում ենք Send։ Ընդ որում, նվիրաբերված տարբեր գումարների համար կարելի է ավելացնել տարբեր պարգևներ, անսահմանափակ քանակությամբ։ Պարգևները ցուցադրվելու են կայքի աջ կողմում։ Շնորհակալություն ուշադրության համար։